Նախկինում ես ասում էի, որ իմ ծրագիր եկող մարդկանց ես կխոստանամ, որ կկրկնապատկեն իրենց եկամուտները եւ ազատ ժամանակը 1 տարվա ընթացքում։ Սովորաբար դրանից հետո նրանք կրկնապատկում էին իրենց եկամուտը 30 օր։ Կա մի քանի տեխնիկա, որոնցով ես սովորեցնում եմ նրանց իմ ծրագրի առաջին օրը։ Նրանք գալիս են իմ գրասենյակ ամբողջ օրը, 1 անգամ 90 օրվա ընթացքում, տարեկան 4 անգամ։ Իսկ հետո գնում են եւ նրանք ունեն 90 օր, որպեսզի գործնականում կիրառեն այն ամենը, ինչ սովորել են ինձ մոտ։ Եվ ահա բազմաթիվ բաներից մեկը, որ ես նրանց սովորեցնում եմ, այն է, որ նրանք խոստանալու են իրենց փողը ետ չպահանջել, որովհետեւ ես երաշխավորում եմ, եթե դուք չկրկնապատկեք ձեր ազատ ժամանակն ու եկամուտը 12 ամսվա ընթացքում, ես կվերադարձնեմ ձեր փողերը։ Եվ ոչ մի անգամ ինձնից ետ չեմ պահանջել իրենց վճարածը։ Եվ այդպես ես նրանց ցույց եմ տալիս այն, ինչ անվանում եմ 10 նպատակի մեթոդ։ Դասընթացի ամենասկզբում ես նրանց տալիս եմ դպրոցական տետրեր, որի թերթերն ամրացված են պարուիրի վրա։ Այդպիսի տետրեր դուք օգտագործում էիք դպրոցական առաջադրանքները նշելու համար։ Եվ ես նրանց խնդրում եմ գրել 10 նպատակ, որոնց կուզենային հասնել հաջորդ տարում։ Եվ ասում եմ. Այժմ այս ընդհանուր տետրը կդառնա ձեր լավագույն ընկերը, որովհետև ամեն առավոտ արթնանալիս դուք պետք է վերցնեք այն, շրջեք նախորդ գրառման edge-ը այնպես, որ չտեսնեք այն, և նորից գրեք ձեր 10 նպատակները։ Այդ անելիս դուք նկատում եք, որ ձեր նպատակները փոփոխության են ենթարկվում։ Փոխվում են բարերը, որոնցով դուք նկարագրում եք ձեր նպատակները, նրանց հերթականությունը, բայց դուք չեք նայելու նախորդ նպատակներին։ Պարզապես սկսում եք սկզբից ամեն օր նոր edge-ից։ Եթե դուք դա անեք ամեն օր 1 ամսվա ընթացքում, ձեր կյանքը կփոխվի 1 անգամ ընդմիշտ, որովհետև ամեն անգամ գրի առնելով նպատակը, դուք իրականում այդ մասին ազդակներ եք ուղարկում ձեր ենթագիտակցությանը, և այն ավելի ու ավելի խորն է դաջվում ձեր ենթագիտակցության մեջ։ Հետևաբար, ամեն օր նորից ու նորից գրելով ձեր նպատակները, դուք ավելի ու ավելի խորն եք դրանք մխրճում ձեր ենթագիտակցության մեջ, որտեղից էլ փոխանցվում են ձեր գիտակցությանը, որը նրանց վրա աշխատում է արդեն 24 ժամ օրում։ Եվ նրանք, ովքեր այդպես են անում, ովքեր ամեն օր ամսվա ընթացքում գրի են առնում իրենց նպատակները, մեկ ընդմիշտ փոխում են իրենց կյանքը։ Ես մշակել եմ աշխատանքային մի տետր նպատակ դնելու համար։ Դրանում ես բացատրել եմ այդ սկզբունքներից մի քանիսը։ Ես նրանց առաջարկում եմ 31 edge և ասում եմ. «Ձեզ հարկավոր է գրել ձեր նպատակները, նկարագրել ամենայն մանրամասնությամբ, ապա դրանք գրեք 31 օր շարունակ»։ Կտեսնեք, թե ինչ կկատարվի։ Բոլորը զարմանում են։ Չեն կարողանում հավատալ փոփոխությանը, որը սկսվում է իրենց կյանքում։ Այն բանից հետո, երբ նրանք գրում են իրենց 10 նպատակները 1 ամիս շարունակ ամեն օր։ Դա նույնն է, թե ես առաջնորդեմ ձեզ մարզասրահ և ասեմ, որ անհրաժեշտ է 1 ամիս շարունակ ամեն օր 1 ժամ մարզվել։ Վարժություն իրանի համար, ոտքերի համար, աերոբիկա, 31 օրվա ընթացքում ձեր մարմինը ամբողջովին կփոխվի։ 31 օր հետո դուք կդառնաք նոր մարդ։ Через 31 день вы станете новым человеком. Вам нужно писать. Դուք պետք է գրեք 10 նպատակ յուրաքանչյուր օրը, թե դա աշխատանքի ծրագիր չէ, դա time management-ի ցուցակ չէ։ Դրանք քո նպատակներն են։ Ֆինանսական նպատակները, ընտանեկան նպատակներ, ոչ ամենօրյա անելիքները, դրանք տարվա ընթացքում իրականացնելիք նպատակներն են, կամ 2, 5, 10 տարվա ընթացքում իրականացնելիք։ Իսկապես, չափազանց կարևոր են այդ նպատակները։ Թայմ մենեջմենթը բոլորովին այլ թեմա է, իսկ սրանք ձեր 10 ամենամեծ նպատակներն են, և դուք ուզում եք դրանց հասնել։ Ինչը հետաքրքիր է, գրի արեք ամեն օր, չնայելով նախորդ օրվա գրառածները։ Դուք դրանք կփոխեք։ Այդ նպատակներից մի քանիսը, որոնք գրի եք արել ամսվա սկզբին, կմոռացվեն, որովհետև դրանք այնքան էլ կարևոր չէին։ Գրառման մեջ կհայտնվեն նոր նպատակներ։ Կարող եք գրի առնել 12 կամ 15 նպատակ, եթե ուզում եք։ Ձեր ուղեղը կարող է մինչև 15 նպատակի վրա աշխատել ամեն անգամ։ Դրանք նպատակներ են բիզնեսի, ընտանիքի և առողջության հետ կապված։ Բայց ես խորհուրդ եմ տալիս 10-ը, որպեսզի գրեք այդ 10 նպատակները, ձեզնից կպահանջվի 3-ից 5 րոպե։
Ես ինձ մոտ եմ պահում իմ նոթատետրը եւ միշտ գրում եմ 10 նպատակ։ Եվ ամեն առավոտ, երբ վեր եմ կենում, սկսում եմ նոր օրը, ես գրում եմ այդ 10 նպատակները։ Իսկ նախորդ օրվա էջը դուք դեն եք նետում։ Ոչ, դա նոթատետր է, պարզապես շրջում եք էջը։ Պետք է ուղղակի շուրթ տալ։ Եթե դուք դա անում եք 1 ամբողջ ամիս, ձեր կյանքը փոխվում է։ Դուք կարող եք հետ թերթել կարդալ նպատակները, բայց մի արտագրեք դրանք օրը օրի վրա։ Շրջեք էջը եւ գրեք նպատակները հիշելով։ Դա է գաղտնիքը եւ դա ամենակարևորն է։ Հիշողությամբ ասում եք։ Այո, կամ ուղղակի հարցնել ինքդ քեզ ինչ եմ ես ուզում։ Իհարկե, շատ շուտով դուք կտեսնեք, որ սկսել եք գրել ձեր նպատակները։ Ֆինանսական, ճամփորդության հետ կապված նպատակներ։ Իսկ դուք երկար տարիներ եք այդպես անում։ Ես այդպես անում եմ արդեն համարյա 30 տարի։ Յուրացրել եմ այդ մեթոդը։ Այն ամենը, ինչ ես գրել եմ, հասել եմ։ Եվ ահա թե ինչն է ապշելու։ Եթե դուք ձեր առջև դնում եք մեծ նպատակ, շատ երկար ժամանակ առաջ խաղացում չեք տեսնում, բայց դա ստուգում է, ստուգում այն մասին, թե որքան ուժգին եք դուք ձգտում այդ նպատակին։ Եթե դուք շատ ուժգին եք ուզում դրան հասնել, շարունակում եք այն գրել, շարունակում եք գրի առնել, նույնիսկ եթե առաջընթաց չեք տեսնում։ Մի պատմություն կա չինական եղեգնի մասին, լսել եք։ Ոչ, ցանում են եղեգնի սերմերը եւ սկսում են ջրել։ Դրանք ջրում են 5 տարի եւ ոչ մի արդյունք չեն տեսնում, ոչ մի ծիլ դուրս չի գալիս։ Իսկ հետո 90 օրվա ընթացքում եղեգնը աճում է 30 կամ 40 մետր բարձրությամբ։ Անհավանական է։ Նույնն էլ նպատակների դեպքում է։ Դուք գրի եք առնում դրանք, մտածում եք դրանց մասին եւ չեք տեսնում ոչ մի առաջխաղացում։ Բայց ձեզ հարկավոր է ընդամենը շարունակել դրանք գրի առնել։ Իսկ հետո հանկարծ ամեն ինչ տեղի կունենա աննկատ արագությամբ։ Դուք կհասնեք նպատակներին։ Նայեք Սթիվ Ջոբսին։ Սթիվ Ջոբսին դուրս շպրտեցին Apple-ից, եւ նա վերադարձավ այնտեղ, երբ Apple-ը սնանկացման վտանգի առջև էր կանգնած։ Նրան հետ կանչեցին 1997-ին եւ ասացին. «Լավ, ահա քեզ ենք անցնում ընկերությունը, վարվիր ինչպես ուզում ես»։ Շատերը որոշել էին, որ ընկերության վերջը եկել է, բայց դա եղավ Ջոբսի հնարավորությունը։ Նախկինում նա մեծ քանակությամբ դասեր էր քաղել եւ թույլ էր տվել բազմաթիվ սխալներ։ Եվ այժմ նա պատրաստ էր։ Նա եկավ եւ ստացավ 104 ապրանքատեսակ ունեցող ընկերություն։ Դա էր սպանել ընկերությանը, որը փորձում էր 104 ապրանք արտադրել 104 տարբեր սպառողական շուկաների համար։ Եվ նա ասաց. «Մեկ տարվա ընթացքում մենք կկրճատենք տեսականին մինչև 3 կամ 4 ապրանքատեսակ»։ Մենք գլուխներս կազատենք 100 ապրանքատեսակներից։ Բոլորն ասացին, որ դա անմտություն է, եւ նա ասաց. «Իսկ հետո մենք կնախագծենք նոր ապրանքատեսակներ, որոնք դուր կգան մարդկանց»։ Եվ նա սկսեց աշխատել iPad-ի վրա։ 4.5 տարի անց նա կրճատեց 100 ապրանքատեսակների արտադրությունը եւ թողարկեց iPad-ը։ Վաճառեցին 50 միլիոն օրինակով եւ փոխեցին աշխարհը։ Համարյա սնանկացրին Sony ընկերությանը, վերացրին գրեթե բոլոր փոքրիկ նվագարկիչների արտադրությունը, որովհետեւ նրանք փոխեցին խաղի կանոնները։ Հետո iPhone-ով նրանք փոխեցին հեռախոսի արտադրության ամբողջ բիզնեսը։ Nokia-ն գրավել էր շուկայի 50%-ը, BlackBerry-ն էր պատկանում 30%-ը։ 5 տարի անց այդ երկուսին շուկայից մնաց 5%։ Եվ կորցրին իրենց դիրքերը կանգնելով սնանկացման եզրին։ Նա ամբողջովին փոխեց խաղի կանոնները դուրս գալով կոմֆորտ զոնայից։ Այնպես որ նպատակ դնելը եւ գրի առնելը դրանք ամեն օր առաջին քայլն է, որը մենք պետք է անենք, մինչեւ որ դա սկսենք կատարել ինքնաբերաբար եւ հեշտորեն, երբ առանց դրա անհարմարության զգացում կունենանք։ Դա նման է ատամները լվանալուն, այո։ Այո, դա նման է ատամները լվանալուն։ Դուք տհաճություն եք զգում, չէ, երբ դա չեք անում։ Դուք կարող եք ասել, ինչպես եք անում, արթնանում եք, գնում եք լվացվելու եւ հետո գրում եք նպատակները։ Իմ սովորույթն այսպիսին է. վեր կենալ, կատարել մարզանք կես ժամից մինչև 1 ժամ ամեն առավոտ, երբեմն դա յոգա է, երբեմն լող, հեծանիվ քշել, բայց ես 30-ից 60 րոպե մարզվում եմ ամեն օր։ Այնուհետև ես կարդում եմ ինչ-որ բան միտքս արթնացնելու համար, եւ ապա սկսելով աշխատանքային օրս, ես նախ գրի եմ առնում 10 նպատակ։ Միշտ այդպես։ Նախ մարմնամարզություն, հետո ընթերցանություն մտքի արթնացման համար, հետո գրում եմ իմ նպատակները եւ օրվա պլանը։ Նպատակները, հետո պլանավորումը։ Այո,
Սահմանեք նպատակները եւ հետո գրի արեք։ Մի կողմ դրեք, ապա հասկանում եք, դա շատ նման է հրթիռը ուղղորդելու ծրագրին։ Դուք նշում եք ձեր մեկ օրվա ծրագիրը, ինքներդ ձեզ ծրագրավորում եք ամեն առավոտ գրի առնելով նպատակները, նախքան կսկսեք օրը։ Եվ ամբողջ օրը կտեսնեք գաղափարներ, հնարավորություններ ձեր նպատակների իրականացման համար։ Ամբողջ օրը դուք համակված կլինեք ստեղծարարությամբ եւ խելացի կլինեք։ Ամբողջ օրը ձգողականության օրենքը կգործի ձեզ վրա։ Եվ բոլորը, որոնց ես երբևէ սովորեցրել եմ սա, վերադառնում են ու ասում. «Դա զարմանալի է, ես շատ թերահավատորեն էի տրամադրված, այժմ չեմ կարողանում հավատալ, որ այդքան հասարակ բանը կարող է այդքան հզոր ազդեցություն ունենալ»։ Նպատակների ամենօրյա գրառում, այդպիսին են առաջին սովորությունները։ Երբ մի բան կատարում եք ամբողջ մեկ ամիս, այն ձեզ հետ կմնա ամբողջ կյանքում։ Ես հիմա էլ ունեմ պարույրով նոթատետրեր։ Դրանք 200-ից 300 էջանոց են և գրի եմ առնում իմ նպատակները ամեն օր։ Տարիների նոթատետրեր։ Ես երբեք հետ չեմ շրջում և աչք չեմ գցում, որովհետև ես դրա համար ժամանակ չունեմ։ Բայց յուրաքանչյուր նպատակ, որ ես գրի եմ առել, դարձել է իրականություն, երբեմն արագ, երբեմն դանդաղ։ Ասացեք, իսկ դուք ամեն օր եք վերջնաժամ կետ սահմանում։ Այո, ես հասա նպատակիս այս ինչ օրը։ Եվ դուք դա գրում եք ներկա ժամանակով։ Այո, ներկա ժամանակով։ Այնպես ասես, դա արդեն եղելություն է, որովհետև ձեր ենթագիտակցությունը նման է սովորական համակարգչի, որն աշխատում է միայն հատուկ լեզվով, և այդ լեզուն ներկա ժամանակաձևն է ամսաթվով։ Եվ դուք գրում եք. «Ես հասել եմ այս նպատակին, ես գնել եմ այս առարկան ներկա ժամանակաձևով, սկսելով եսից»։ Ես հասել եմ այդ նպատակին, ինչպես անցյալում։ Այո, ես ամսական ունեմ այսքան եկամուտ, ես վարում եմ այսինչ մեքենան, իմն է կամ ես ապրում եմ այսինչ տանը, ամենը, ինչ ուզում եք, և մի անհանգստացեք, թե ինչպես դա տեղի կունենա, պարզապես գրեք և ձեզ պատկերացրեք, թե ինչ եք ուզում։ Просто запишите и представляете себе, чего вам хочется. А самое Иск ամենա երկարաժամկետ նպատակը, որը դուք դրել եք եւ հասել, 2 թե 3 տարով է եղել։ Ես դա անում եմ ամեն օր։ Ես աշխատում եմ շատ մեծ ֆինանսական նպատակների վրա եւ մոտենում եմ նրան ավելի ու ավելի շատ։ Այնպես որ իմ նպատակները երբեմն 10 տարվա են, կամ 5 տարվա, 7 տարվա։ Երբեմն ես նպատակ եմ դնում 2 տարվա համար եւ չեմ հասնում։ Այդ ժամանակ ասում եմ, եւս 1 տարի, գուցե այդ ժամանակ հասնեմ։ Եվ տվյալ նպատակը գրում եմ եւս 1 տարի։ Եվ կգրեմ այնքան, մինչև հասնեմ նպատակիս։ Եվ դա փորձություն է, թե որքան շատ է պետք այդ նպատակը ձեզ։ Դուք հասկանում եք, եթե ձեզ բավականացնում է համառությունը շարունակել ու գրի առնել նպատակը, ուրեմն այն իսկապես ձեզ պետք է։ Եվ դա շատ կարևոր է։ Այո, բոլոր այդ օրենքները, որոնց մասին մենք խոսեցինք, ամեն անգամ, երբ դուք գրի եք առնում նպատակները, փոխանցում եք դրանք տիեզերական օրենքներին, որպեսզի դրանք օգնեն ձեզ։ Այդ օրենքները շրջապատում են բոլոր մարդկանց, բայց դրանցից եւ ոչ մեկը չի սկսում գործել, քանի դեռ դուք չունեք գրի առնված նպատակներ։ Նույնիսկ եթե դուք գրի եք առել մեկ անգամ, կարող է օգտակար լինել։ Բայց եթե դրանք գրում եք ամեն օր, դրանով մեծացնում եք այդ ուժը։